Մատթեոս 9-րդ գլուխ Հիսուսը նավակ մտնելով անցավ լճի մյուս կողմը եւ եկավ իր քաղաքը։ Ահա մարդիկ նրա մոտ բերեցին մի անդամալույցի, որ պարկած էր անկողնու մեջ։ Հիսուսը նրանց հավատը տեսնելով ասաց անդամալույցին. «Թող քո մեղքերը ներվեն քեզ»։ Դպիրներից ոմանք իրենց մտքում ասացին. «Հայհոյում է դա»։ Հիսուսը իմանալով նրանց մտածումները ասաց նրանց. Ինչու եք չար բան խորհում ձեր սրտերում։ Ինչն է ավելի դյուրին։ Ասել, թող քո մեղքերը ներվեն քեզ, թե վեր կաց եւ քայլիր։ Բայց որպեսզի իմանաք, որ մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքերը ներելու, այդ ժամանակ նա անդամալույցին ասաց. Վեր կաց, առան կողինդ եւ գնա քո տուն։ Նա վեր կացավ եւ գնաց իր տուն։ Երբ ժողովուրդը տեսավ, զարմացավ եւ փառավորում էր Աստծուն։ Մարդկանց այդպիսի իշխանություն տվողին։ Հիսուս այնտեղից առաջ անցնելով տեսավ Մատթեոս անունով մի մարդու, որ նստած էր մաքսատանը եւ նրան ասաց. «Արի իմ հետևից»։ Նա վեր կացավ, գնաց նրա հետևից։ Երբ Հիսուսը նրա տանը սեղան էր նստել, ահա մաքսավորներ ու մեղավորներ եկան եւ բազմեցին Հիսուսի ու նրա աշակերտների հետ։ Երբ փարիսեցիները տեսան, ասացին նրա աշակերտներին. «Ձեր վարդապետն ինչու է մաքսավորների ու մեղավորների հետ ուտում»։ Իսկ Հիսուսը, երբ լսեց, ասաց նրանց. «Առողջներին բժիշկ պետք չէ, այլ հիվանդներին. գնացեք, սովորեք, թե ինչ է նշանակում ողորմություն եմ ուզում և ոչ թե զոհ, որովհետև չեմ եկել արդարներին կանչելու, այլ մեղավորներին»։ Այն ժամանակ Հիսուսին մոտեցան Հովանեսի աշակերտները և ասացին. «Ինչու մենք և փարիսեցիները հաճախ ծոմ ենք պահում, իսկ քո աշակերտները չեն պահում»։ Հիսուսը նրանց ասաց. «Միթե կարելի է հարսանի հրավիրվածներին սուք անել, քանի դեռ Փեսան նրանց հետ է. Բայց օրեր կգան, երբ Փեսան նրանցից կվերցվի, և ապա իրենք էլ ծոմ կպահեն»։ Ոչ ոք նոր կտորից կարկատան չի դնում հնացած հագուստի վրա, որովհետև այն ամբողջությամբ կպոկվի հագուստից և ավելի վատ պատրված կկառաջանա։ Նաև նոր գինին հին տիկերի մեջ չեն լցնում, ապա թե ոչ տիկերը կպատրվեն, գինին կթափվի և տիկերը կպճանան, այլ նոր գինին նոր տիկերի մեջ են լցնում, և երկուսն էլ պահպանվում են»։ Մինչ Հիսուսն այս բաներն էր խոսում նրանց հետ, ահա մի իշխան մոտեցավ, երկրպագեց նրան և ասաց. «Դուստրս հենց նոր վախճանվեց, բայց եկ, ձեռքը դիր նրա վրա, և նա կկենթանանա»։ Հիսուսը վեր կացավ և իր աշակերտների հետ գնաց նրա հետևից։ Եվ ահա մի կին, որ 12 տարուց ի վեր տարապում էր արյունահոսությունից, Հիսուսի հետևից մոտենալով դիպավ նրա հագուստի քաղանցքին, որովհետև մտքում ասում էր. «Եթե միայն դիպչեմ նրա հագուստին, կփրկվեմ»։ Իսկ Հիսուսը, երբ շրջվեց և տեսավ նրան, ասաց. «Քաջալերվիր, դուստր, քո հավատը քեզ փրկեց»։ Այդ ժամից կինն առողջացավ։ Երբ Հիսուսն իշխանի տուն եկավ և տեսավ փոխարներին ու մեծ ամբոխ, ասաց նրանց. «Մի կողմ քաշվեք, որովհետև այդ աղջիկը մեռած չէ, այլ ննջում է»։ Եվ ծիծաղում էին նրա ասացների վրա։ Երբ ամբոխը դուրս ելավ, Հիսուսը ներս մտավ, բռնեց աղջկա ձեռքից և նա վեր կացավ։ Այս լուրը տարածվեց այդ ամբողջ երկրով։ Երբ Հիսուսն այնտեղից մեկնեց, նրա հետևից գնացին երկու կույրեր։ Նրանք աղաղակում էին և ասում. «Ողորմիր մեզ, դավթի որդի»։ Երբ տուն հասավ, կույրերը մոտեցան նրան։ Հիսուսը նրանց ասաց. «Հավատում եք, որ այդ բանը կարող եմ անել ձեզ համար»։ Նրանք պատասխանեցին. «Այո, Տեր»։ Այդ ժամ Հիսուսը դիպավ նրանց աչքերին և ասաց. «Ըստ ձեր հավատի թող լինի ձեզ»։ Եվ նրանց աչքերը բացվեցին։ Հիսուսը նրանց խստիվ պատվիրեց, ասելով. «Զգուշ եղեք, թող ոչ ոք չի մանա»։ Իսկ նրանք ելան և նրա համբավը տարածեցին այդ ամբողջ երկրով։ Կույրերի մեկնելուց հետո ահա նրա մոտ բերեցին մի համր դիվահար մարդու։ Երբ դևը ելավ, համրը խոսեց, և ժողովուրդը զարմացավ ու ասաց. «Այսպիսի բան Իսրայելում երբեք չի տեսնվել»։ Իսկ փարիսեցիներն ասում էին. «Դևերի իշխանի միջոցով է դա հանում դևերին»։
Հիսուսը շրջում էր բոլոր քաղաքներով ու գյուղերով, ուսուցանում էր նրանց ժողովարաններում, քարոզում արքայության ավետարանը և բժշկում ժողովրդի բոլոր աղտերն ու հիվանդությունները։ Տեսնելով ժողովրդի բազմությունը, Հիսուսը գտած նրանց, որովհետև հոգնած ու լքված էին, ինչպես հովիվ չունեցող ոչխարներ։ Այն ժամանակ իր աշակերտներին ասաց. «Հունցքն առատ է, մշակները սակավ. արդ աղաչեք հունցքի տիրոջը, որ իր հունցքի համար մշակներ հանի»։